Պահին կսրուցենք Էդգար Ղազարյանի հետ։ Պարոն Ղազարյան, մենք այս պահին գտնում ենք ձեր պահակալվածների պահման վայրում, որտեղ 72 ժամ արդեն կլերանային Սուրեն Պետրոսյանն է այստեղ, որը դեմ է արտահայտվում Տավուշում ստեղծված իրավիճակին։ Նաև երեք դուք էիք բողոքի անազանության ակցիաներ իրականացնում, դուք ևս ձերբակալվեցիք։ Միտումը այս ամենի, հա, այն մարդիկ, ովքեր պայքարում են իրենց բողոքի ձայն են բարձրացնում, պահել օրերով ձերբակալվածների պահման վայրում կամ ոստիկանական բաժանում, ինչ է ուզում անել այս իշխանությունը։ Իշխանությունը կատարում է Ադրբեջանի իշխանությունների հանձնարարությունը պահանջը, ինչ որ իրանց խնդիրն է, և իրանք նպատակ ունեն այս գործընթացը Ադրբեջանը հաճո խափանող, կանխող, դրա դեմ պայքարի բոլոր մարդկանց չեզոքացնել, լիկվիդացնել, որպեսզի Ադրբեջանը հանգիստ, սահուն կերպով կարողանա իր նպատակները իրականացնել, որովհետև բոլոր գործողությունները ապօրինի են, այսինքն 72 ժամ օրինավոր մարդը գտնվում է անազատության մեջ, որի նույնիսկ իրենք չեն կարողանում մեղադրանք առաջադրել։ Իսկ եթե այդ մարդը մեղք չունի, որևէ հանցանք չի կատարել, նա չի ազատության մեջ, այսինքն ինչ է նշանակում մարդուն ազատությունից զրկվել, սահմանադրական իրավունք է, չէ՞։ Բացառիկ են դեպքերը, որ մարդուն պետք է ազատությունից զրկես, ոչ մի օրինախախտում թույլ չտվե, ոչ մի հանցանք չի արել, ընդամենը մարդը իր քաղաքացիական դիրքորոշումն արտահայտում։ Նույնա երեք, ասենք, ողոքի մյուս գործողությունների ակցիաների նկատմամբ։ Իսկ տարել են ոստիկանության բաժին, ասում եմ, իսկ ասեք, ինձ ինչի եք բերեցել։ Ասում եմ, ոստիկանության օրինական պահանջը չես կատարել, ասում եմ, ի՞նչն է այդ պահանջը։ Բայց ճանապարհ եք փակել, ասում եմ, բայց ինձ մայթից են բերել։ Այսինքն մարդը կանգնած մայթում, ընդամենը որ ռուպրով խոսում է, դա համարվում է հանցանք։ Այդպես բան չի կարա լինի, դա ապօրինություն է, որը որ միտված է մի բանի, լռեցնել մարդկանց, թույլ չտալ, որպեսզի մարդիկ պայքարի, մարդիկ ինչի համար, Սուրեն ինչի համար պայքարում, ասենք իր այս վերջին շրջանի գործը։ Ընդհանրապես որպես Հայաստանի քաղաքացի ուզում է իր երկրին, իր արժանապատվությանը, իր պատվին, հեղինակությանը տեր կանգնի, լինի Հայաստանի քաղաքացի, այսինքն դա այն է, որ պիտի անի յուրաքանչյուր մարդ, և մեր այսօրվա ստեղ ունելը նաև աջակցությունն է նման ազնիվ մարդու։ Այսօր անգամ նաև ազգային ժողովի պատգամավորի են բերման ենթարկել այս ամեի Հայաստանում տիրող իրավիճակի վերաբերյալ, նաև Freedom House-ն է զեկույց հրապարակել, նշելով, որ ժողովրդավարությունը ճաքեր է տալիս, բայց այդուհանդերձ իշխանականները նշում են, որ Freedom House-ը չէ, որ պետք է ժողովրդավարության վերաբերյալ Հայաստանում գնահատական տա։ Նաև նշում են, որ այն մարդիկ, ովքեր դեմ են սահմանազատմանն ու սահմանագծմանը, իրենք Հայաստանին ներքաշում են պատերազմի մեջ, կարճ ասած այն նույն խոսույթն է, ինչ Արցախում էր տեղի ունենում 2020 թվականից հետո։ Դե դա իհարկե նոր ժամանակակից տենդենցիա, որ աշխարհում ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրենքի գերակայության, իրավունքի պաշտպանության ստանդարտներ մշակող արդեն դարձել է Արթուր Հովանիսյանը։ Սա նոր մոտեցում է, մեր ժամանակների խոշոր մտածողներից մեկն է, ու որի հիմնական պրակտիկ պատկերացումները դրա վերաբերյալ արտահայտվում է ընդդիմախոսների ականջները և լեզուն կտրելով իր դրսևորած խուլիգանական վարքագծով։ Սա իհարկե նոր տենդենցիա, մենք նոր պիտի հաշտվենք այդ իրողության հետ, բայց դժվար թե մենք հաշտվենք այդ իրողության հետ։ Սա ընդհանրապես վկայում է, որ Հայաստանում գոյություն ունի ամենահետամնաց կեղտոտ բռնապետությունը, հետամնաց ստանդարտներով, իսկ ինչ վերաբերվում է այդ սահմանազատման գործընթացի, պատերազմի եւ այլն, մեր երկրում պատերազմ ընդհանրապես բերել է այս իշխանությունը, նրանք են խախտել խաղաղ ընթացքը մեր կյանքի, նրանք են բերել մեր երկրում պատերազմ, և նոր պատերազմի վտանգը պայմանավորված է միայն նրանց իշխանության ղեկին լինելու հանգամանքով։ Որ պահին, որ փոխվի այս հանցախմբի իշխանությունը, ես վստահ եմ, Հայաստանում, մեր տարածաշրջանում կհաստատվի տեղական խաղաղություն և կապահովենք մեր ժողովրդի բարեկեցությունը։ Պարոն Ղազարյան, մոտ ապագայում արդյոք տեսանելի այս իշխանության հեռացումը, ըստ ձեզ երբ է օրինակ հնարավոր? Այսօր արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարեց, որ Տավուշում սահմանային 28 սյուն է տեղադրվել, ըստ էության 35% այդ հատվածի սահմանազատվել և սահմանագծվել է։ Ստացվում է այնպես, որ ինչքան էլ ժողովուրդը իր բողոքի ձայն է բարձրացնում, իր արդարացումն է, հա, ի ցույց դնում, բայց այդուհանդերձ այս իշխանությունները անում են այն, ինչ իրենք ուզում են։
Տավուշում սահմանազատում չի իրականացում, Տավուշում իրականացվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հանձնումը Ադրբեջանին, որովհետև այդ սահմանը շատ հստակ էր, այդ սահմանը շատ որոշակի էր, այնտեղ տեղակայված էին մեր սահմանապահ զորքերը, մեր զինված ուժերը, որոնք հսկում են մեր երկրի սահմանը, դա էր մեր երկրի սահմանը։ Այնինչ հիմա որ տեղի անում, ընդամենը մեր զինված ուժերի պաշտպանական շատ ամուր տասնամյակների ընթացքում ստեղծված մարտական դիրքերը հանձնվում են թշնամուտ տիրապետությանը, սա է տեղի ունենում Տավուշ, դե ոչ մի սահմանազատման գործընթաց տեղի չունենում և դա ունենալու է շարունակություն, իսկ դե որն այդ շարունակություն, այդ մասին հայտարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ապրիլի 23-ին, այսինքն դրան հաջորդելու են այսպես կոչված անկլավային տարածքները, որոնք պետք է հուսալի կապ ունենան Ադրբեջանի հետ սամաքային, այսինքն դրանք այլևս անկլավներ չեն լինելու, զաղթող տարածքներ են լինելու և Տավուշի մարզում, և Արարատի մարզում, ու դրանից հետո Հայաստանը ամբողջությամբ հայտնվի, Հայաստանը կդառնա անկլավ այդ զարգացումներից հետո։ Այս ամեն ինչը խափանելու միայն մի ձև գոյություն ունի, որ իշխանությունը փոխվի և նոր իշխանությունը առաջնորդվի ընդամենը Հայաստանի սահմանադրությամբ և օրենքներով, որովհետև մեր երկրի սահմանադրությամբ և օրենքներով անկլավ, էքսկլավ, փլավ հասկացություններ գոյություն չունեն։ Գոյություն է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, որը զինված ուժերը պարտավոր են պաշտպանեն, երկրի իշխանությունները պարտավոր են իրենց լիազորությունների շրջանակում ամրապնդել այդ տահմանները, այդ տարածքները և ապահովել այդ ժողովրդի բարեկեցությունն ու զարգացումը։ Սա է նախատեսում մեր սահմանադրությունը։ Իսկ հնարավոր է արդյոք այդ իշխանության փոփոխությունը, ես կարծում եմ, որ դա հնարավոր է։ Դրա սահմանադրական եղանակը ազգային ժողովի վարչապետին անվստահություն հայտնելու միջոցով է, ցանկացած պահի դա կարալնի, ցանկացած պահի, իսկ հանրային աջակցությունը արդեն տեսանելի է նաև այս երկու օրվա ակտիվացող բողոքի գործողություններով։